Բարև ձեզ։ Առաջինի միջազգային ալիքի եթերում Հայաստանի կողքին հաղորդումն է։ Հայաստան համահայկական հիմնադրամը կարևորում է նաև մեր երկրում սպորտային ոլորտի զարգացումը։ Այս թողարկմանը կանդրադառնանք կառույցի կողմից իրականացրած սպորտային ոլորտի ծրագրերին։ Այս տարի անցկացվեցին համահայկական ձմեռային երկրորդ խաղերը ներգրավվելով մասնակիցների 18 երկրներից։ Խաղերն անցկացվել են դահուկային սպորտ, հոկեյ, շախմատ եւ այլ մարզաձևերով։ Մանրամասները տեսանյութում։ Սնոուբորդ, լեռնադահուկային սպորտ, հոկեյ եւ այսպիսի ընդհանուր 7 ձմեռային մարզաձևերով անցկացվեցին համահայկական ձմեռային երկրորդ խաղերը։ Հայաստանի 3 վայրերում՝ Ջերմուկում, Ապարանում, Երևանում համախմբվել էին ավելի քան 1300 մարզիկներ աշխարհի տարբեր ծայրերից, հնարավորություն ստանալով այստեղ փորձելու իրենց ուժերը։ Առաջին խաղերից տարիներ անց փոխվել է անցկացման ձևաչափը, ընդլայնվել աշխարհագրությունը։ Անգամներով ավելացել են մասնակից պետությունների, քաղաքների եւ մասնակիցների քանակը։ Ծախսերը հոգալու հարցում Հայաստան համահայկական հիմնադրամը ֆինանսական աջակցություն է տրամադրել ձմեռային խաղերին։ Համահայկական ձմեռային երկրորդ խաղերը այն տարբերակներ, որով կարող էր հիմնադրամը նաև մասնակցել եւ աջակցություն ունենալ սպորտի զարգացմանը Հայաստանում եւ կարևորելով այս ոլորտի զարգացումը եւ նաև իրականացումը այդ կարևոր միջոցառման Համահայկական ձմեռային երկրորդ խաղերում լավագույնս ներկայանալու համար Սարգիս Վաթյանը կարևոր է համարում նման ամուր համագործակցություններն ու կապերը։ Համահայկական խաղերի կոմիտեի գաղափարական միտքը կայանում է նրանում ամրապնդել սփյուռք հայրենիք կապը։ Այսինքն կա մի գաղափարախոսություն, որը համընկնում է մեր երկու կառույցների մասով։ Համահայկական ձմեռային երկրորդ խաղերի շնորհիվ Հայաստանը նաև յուրովի ներկայացավ օտարերկրացիներին եւ սփյուռքահայերին, ստեղծելով նոր առիթներ Հայաստան գալու եւ իրենց ուժերն այստեղ բացահայտելու համար։ Նոր մարզադաշտեր են կառուցվել Գյումրիում, Սպիտակում եւ Գորիսում։ Այսպիսով Հայաստան համահայկական հիմնադրամը հավատարիմ է մնում իր առաքելությանը, նպաստելով սահմանային համայնքների զարգացմանը։ Մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Գյումրիում, Գորիսում եւ Սպիտակում մարզվելն արդեն առօրյայի կարևոր մաս է դարձել։ Այս 3 բնակավայրերում նոր մարզահրապարակներ են կառուցվել։ Նպատակը հենց դա է, որպեսզի մենք տարածենք առօրյա ոչ երկար եւ ոչ շատ ինտենսիվ մարզումները, որպեսզի այն ավելի հասու լինի մարդկանց եւ այդ կարծրատիպը, որ մարզահրապարակներում մարզվելը դա պրոֆեսիոնալների համար է, կոտրվի։ Ծրագիրն իրականացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի եւ Street Workout Ֆեդերացիայի համագործակցությամբ։ Երեխաներից մինչև մեծահասակներ, անգամ շարժասայլակով տեղաշարժվող մարդիկ հնարավորություն ունեն օգտվելու մարզահրապարակներից։ Մենք տեսնում ենք, որ հիմնականում պատանիները, երիտասարդները ավելի շատ են ներգրավված մարզահրապարակներում իրենց ժամանցը, սպորտային ժամանցը անցկացնելու մեջ, բայց այո, նաև կան մեծահասակներ, ովքեր որ ունեն այդ ապրելակերպը, այդ սովորությունը մարզահրապարակներում մարզվելու եւ հետևելու իրենց ֆիզիկական պատրաստվածությանը։ Բազային մարզումները ավելի հեշտ դարձնելու համար ծրագրի նախագծման փուլում մի քանի կարևոր քայլեր են արվել։ Մենք հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ ֆունկցիոնալ տեսանկյունից լինեն բոլոր այն մարզասարքերը, որոնք որ անհրաժեշտ են բազային ֆիզիկական վարությունները կատարելու համար եւ ոչ ոք մարզահրապարակում մարզվելիս այդ մարզասարքի պակասը չզգա։ Բացի այդ, Գորիսում կառուցվել է նաև բազմաֆունկցիոնալ դաշտ սպորտային խաղերի կազմակերպման եւ ակտիվ ժամանցի համար։ Չնայած մարզահրապարակները դեռ նոր են սկսել շահագործվել, բայց արդեն ակնկալվող արդյունքները շոշափելի են։ Մարզահրապարակները փոխել են իրենց շրջակա միջավայրը եւ շատերը հետաքրքրված են, քանի որ շատերի համար նաեւ դա նոր է, նախկինում ոմանք չեն տեսել։ Հայաստանի տարբեր համայնքներում մարզական ենթակառուցվածքների կառուցումը կարևոր դեր ունի Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերի շարքում։ Այսպիսով հիմնադրամը նպատակ ունի զարգացնել սպորտի նկատմամբ մարդկանց հետաքրքրությունը եւ խթանել առողջ ապրելակերպը։ Այս պահին իմ զրուցակիցն է Հայաստանի Street Workout Ֆեդերացիայի նախագահ Արթուր Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ինչպե՞ս եք։ Շատ լավ դուք։ Պարոն Հարությունյան, հետաքրքիր է ֆեդերացիան։ Ինչ ծրագրեր է իրականացնում եւ առհասարակ որն է նպատակը։
ֆեդերացիայի գործունեության։ Հայաստանի Street Workout Ֆեդերացիայի գլխավոր նպատակն է զարգացնել մասսայական սպորտը, բակերում մարզվելու մշակույթը եւ առողջ ապրելակերպը, եւ այդ նպատակի համար սկսած 2012 թվականից սկզբից որպես սպորտային շարժում, իսկ հետո արդեն որպես ֆեդերացիա մենք մարզիկները, մեր ջատագովները եւ ֆեդերացիայի անդամները կազմակերպում ենք տարատեսակ բացօթյա մարզումներ, մասսայական միջոցառումներ, որպեսզի մեր օրինակով ցույց տանք, թե ինչպես կարելի է մարզվել բակերում։ Նաև բակերում, դպրոցներում, նաև։ Պարոն Հարությունյան, հետաքրքիր է Հայաստան համահայկական հիմնադրամի հետ ինչպես սկսվեց համագործակցությունը եւ համատեղ ինչ ծրագիր եք իրականացրել։ Համահայկական հիմնադրամի հետ սկսել ենք համագործակցությունը 2024 թվականից, առաջին ծրագիրը իրականացվեց Գյումրիի Մուշ թաղամասում եւ այնտեղ կառուցվեց մի յուրահատուկ մարզահրապարակ, յուրահատուկ դիզայնով, որը աննախադեպ էր Հայաստանի համար, աննախադեպ էր իր դիզայնով եւ մասշտաբներով, որից հետո նաև շարունակվեց համագործակցությունը Սպիտակ քաղաքում շվեյցարական թաղամասում, կառուցվեց եւս մեկ մարզահրապարակ եւ երրորդը դա Գորիս քաղաքում է, այնտեղ արդեն մարզահրապարակից բացի նաև կողքը կառուցվել է ֆուտբոլի եւ բասկետբոլի ունիվերսալ դաշտ։ Հայաստանում հասարակության ինչ ներգրավվածություն է նկատվում։ Կա մեծ մասնակցություն եւ ողջավորություն։ Իհարկե Workout մարզաձևը ինքն իրանով անվճար մարզաձև է, այսինքն իր գլխավոր առավելությունը հենց նրանում է, որ ցանկացած մարդ, ցանկացած տարիքում, ցանկացած մասնագիտության կարող է պարզապես դուրս գալ բակ եւ մարզվել սեփական քաշով եւ մենք հենց դա ենք քարոզում եւ բնականաբար իր հասանելի լինելու շնորհիվ այն շատ մեծ թափ է հավաքում եւ վերջին տարիներին ել ավելի շատ թափ է հավաքել։ Իսկ կոնկրետ համահայկական հիմնադրամի հետ համատեղ ծրագրի շրջանակներում, քանի որ ծրագիրը դեռ նոր է սկսվել եւ անցած տարի դեռ նոր կառուցել ենք, ես կարծում եմ, որ այս տարվանից սկսած մենք արդեն առաջին պտուղները տեսնելու ենք նշված քաղաքներում։ Պարոն Հարությունյան, կա որոշակի տվյալ, թե այս պահին Երևանում եւ Հայաստանի տարբեր մարզերում, բակերում եւ դպրոցներում մարզահրապարակները ինչ վիճակում են գտնվում։ Այս պայմանությամբ, եթե խոսենք բակերում ընդհանուր ենթակառուցվածքների մասին, ապա ցավոք սրտի մեծամասամբ առկա են սովետական տարիներից կառուցված մարզահրապարակները։ Իհարկե շատ լավ ծրագրեր են արվում, բայց դա դեռ չի կրում այնպիսի մասշտաբային բնույթ, որպեսզի ցանկացած բնակիչ կարողանա դրանից օգտվել։ Իսկ մենք որպես ֆեդերացիա մշակել ենք մարզահրապարակի նոր մոդել, հիմնվելով միջազգային փորձի վրա, մեր լավագույն մարզիկների փորձի վրա եւ առաջարկել ենք նոր մոդելի մարզահրապարակներ, որոնք շատ ավելի հարմար են եւ ավելի գրավիչ են մարզվելու տեսակետից։ Այսինքն մենք այնպես ենք անում, որպեսզի պրոֆեսիոնալ սպորտը, մարմնամարզությունը, ֆիթնեսը եւ այն բոլոր մարզաձևերը, որոնք մոդա են մարզասրահներում, նաեւ հասանելի լինեն սիրողական տարբերակով բակային պայմաններում։ Եվ դա բնակիչներին, երեխաներին դուր է գալիս, քանի որ մարզահրապարակի կառուցումից հետո մենք տեսնում ենք, թե ինչքան մարդաշատ է լինում այդ նույն մարզահրապարակը։ Գաղտնիք չէ, որ այսօր ցավոք սրտի շատ ու շատ բակերում ավտոտնակները զբաղեցրել են մարզահրապարակների տարածքը։ Այս առումով ինչպես է լուծվում խնդիրը։ Եթե բախվում եք նման խնդրի։ Գիտեք, ես մեծ ցավով եմ տեսնում, որ երբ որ արդեն զբոսնում ես քաղաքով եւ ուզում ես աչքի տակով նայում ես մարզահրապարակի պոտենցիալ տեղ ես փնտրում, հասկանում ես, որ ցավոք չկա այդ տարածքը եւ դա կարծում եմ տարիների թույլ տված սխալների շնորհիվ է, բայց նաեւ կա դրական տեղաշարժ, հենց նույն Երևանի քաղաքապետարանը վերջին 2-3 տարիներին ես ինքս նկատել եմ, թե ինչպես են բակային տարածքները վերականգնում եւ հենց այդ ավտոտնակներին կամ չօգտագործվող հատվածները վերածվում են խաղահրապարակների կամ մարզահրապարակների։ Կարծում եմ այս տենդենսը շատ լավ է եւ եթե երկար շարունակվի եւ ավելի համարձակ կառուցվեն մարզահրապարակները, տարիներ անց մենք կունենանք լրիվ ուրիշ բակեր։ Ինչ եք կարծում, ինչպես պետք է շարունակել, նաեւ որքանով եք նաեւ կարեւորում նման ծրագրերի շարունակությունը եւ առհասարակ համագործակցությունը։ Այստեղ ես մեծ կարևորություն կտամ հենց մարզաձևի ֆեդերացիային, քանի որ պարզապես մարզահրապարակ կառուցելով հարցը չի լուծվում։ Մենք ունեցել ենք դեպքեր, որ մարզերում, որոշ քաղաքներում, գյուղերում, չեմ նշի տեղերը, բայց կառուցվում է գերազանց մարզահրապարակ, գեղեցիկ միջազգային ստանդարտներով, բայց քանի որ այնտեղ չկա գործունեությունը մարզիկների, ֆեդերացիայի կամ ակտիվիստների, այնտեղ դատարկ է մնում մարզահրապարակը։ Եվ դրան հակառակ ունենք օրինակ, որ օրինակ Արարատի մարզում, Արարատ քաղաքում հենց
չունենք մարզահրապարակ workout տեսակի կամ առհասարակ գեղեցիկ, բայց այնտեղ սովետական տարիներին կառուցված մի հին մարզահրապարակ կա, բայց ունենք այնտեղ լավ լիդեր մարզիչ, մեր ֆեդերացիայի անդամն է, ով որ կազմակերպում է մարզումներ։ Մարզումներին 40, 50, 100 երեխա է գալիս մարզվում, եթե իհարկե դա այտենց տաք սեզոնին է լինում։ Եվ այստեղ ես մեծ կարևորություն կուզենայի տալ հենց ֆեդերացիայի գործունեությանը, որ նրանում, որ մարզահրապարակի կառուցումը դա գործի կեսն է, իսկ մյուս մասը դա արդեն հենց զարգացնող ծրագրերի իրականացման շնորհիվ է, որ այդ մարզահրապարակներում կյանք է լցվում եւ մարդիկ սկսում են մարզվել։ Եվ համագործակցության մասին թերևս Հայաստան համահայկական հիմնադրամի հետ նախատեսվում է շարունակել։ Եվ որոնք են, որ մարզերն են ավելի թիրախային այս առումով։ Համահայկական հիմնադրամի հետ մեր առաջին համագործակցությունը շատ լավ է ստացվել եւ այս տարի մենք պատրաստվում ենք նշված մարզահրապարակների բացման միջոցառումը կազմակերպել, որպեսզի արդեն մենք ինքներս էլ տեսնենք, թե որքան արդյունավետ է այդ մարզահրապարակները եւ ես մեծ հույս ունեմ, որ այս ծրագիրը շարունակական կլինի, քանի որ դեռ շատ քաղաքներ, շատ համայնքներ կան, որոնք չունեն նմանատիպ մարզահրապարակ, բայց դրա կարիքը խիստ անհրաժեշտ է։ Պարոն Հարությունյան, իսկ կան որոշակի ծրագրեր, որոնք այլ համագործակցությունների շրջանակներում են իրականացվում։ Այո, իհարկե կան, ֆեդերացիան իր գործունեության ընթացքում փորձում է ներգրավել տարբեր միջոցներ, որպեսզի հնարավորինս շատ մարզահրապարակներ կառուցի, եւ դրանցից ամենակարևորներից մեկը դա այն է, որ նախորդ տարվանից պետությունը մեծ ուշադրություն է դարձրել workout մարզաձևին եւ այս պայդրությամբ Հայաստանի 4 քաղաքներում կառուցվում է տարս մարզահրապարակ, այդ քաղաքներն են Ջերմուկ, Կապան, Բերդ, Ճամբարակը, այդ մարզահրապարակները իրենց մասշտաբով շատ մեծ են եւ 2025 թվականից սկսած ֆեդերացիան իրականացնելու է տվյալ համայնքներում շատ մեծ ծրագիր, որպեսզի բնակիչներին ցույց տա, թե ինչպես պետք է մարզվել, որպեսզի մասսայական սպորտը եւ բակերում մարզվելու մշակույթը դարձնի ավելի մոդայիկ։ Շատ լավ, հավելելու որևէ բան ունեք, պարոն Հարությունյան։ Ես պարզապես բոլորին կոչ կանեմ, որպեսզի մարզվեն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ իմ հյուրն էր Հայաստանի Street Workout Ֆեդերացիայի նախագահ Արթուր Հարությունյանը։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Ցտեսություն։